Ողջույն, սիրելի հետևորդներ, դուք գտնվում եք Նունեն Էիլ Մայստեր YouTube-յան ալիքում։ Այսօր աշխատում ենք միասին այս եղունգների հետ։ Նախկին աշխատանքը իմն է, իսկ թե ինչ աշխատանք են կատարելու, մնացեք ինձ հետ և կտեսնեք։ Եվ եթե դեռ չեք հասցրել մասնակցել այս ակցիային, ձեր կողմից արդեն իսկ շատ սիրված, ապա խնդրեմ, շտապեք մասնակցել, քանի որ շուտով այն կավարտվի։ Մեզ մոտ դուք կարող եք մասնակցել մատնահարդարման դասընթացների ամենահարմար փաթեթներին։ Սկսում ենք մեր աշխատանքը առաջին հերթին հեռացնելով նախկին նյութը։ Իսկ դրա համար մեզ անհրաժեշտ է որակյալ կերամիկական գլխիկներ, որոնք հեշտությամբ կհեռացնեն նախկին նյութը, բավականին հարթ, որքան որ հնարավոր է, ինչպես նաև չեն առաջացնի այրոցի զգացողություն եղունգների վրա։ Եվ դրա համար ես ձեզ առաջարկում եմ Nunail բրենդի կերամիկական գլխիկները։ Որքան էլ որ ձեր բոռապառատը և կերամիկական գլխիկը հիանալի կկատարեն իրենց աշխատանքը, մենք նույնպես պետք է հետևենք մի քանի պարզ կանոնների։ Գելակը հեռացնում ենք վերևից ներքև առանց կտրտվող շարժումների, որպեսզի ուների վրա փոսիկներ չառաջացնենք, այ այսպես վերևից իջնում ենք դեպի ներքև։ Իսկ անհասանելի հատվածներում կարող ենք հաճախորդի մատը թեքել այն դիրքում, որ մեզ հարկավոր է ավելի ճիշտ մաքուր կոկիկ աշխատանք կատարելու համար։ Այն հատվածներում, որտեղ մի փոքր գույնից կարող է մնալ, ավելի խորը հատվածների մասին է խոսքը, մի անհանգստացեք, քանի որ խարտոցով մշակման ժամանակ նույնպես կարող եք խարտոցի օգնությամբ հեշտությամբ հեռացնել ավելորդ մնացած գելակը։ Մի փոքր նաև կարճացնում եմ հաճախորդի եղունգները, այնքան որքան որ ինքն է ցանկանում։ Այդ ամենը կատարում եմ միանգամից հենց բոռապարատի և կերամիկական գլխիկի օգնությամբ։ Հեռացնում եմ նախկին նյութը և նաև ուշադրություն եմ դարձնում, որ նրա տակ գտնվող ոչ մի տեսակի ածլոյկաններ և օդային դատարկ տարածություններ չկան։ Սակայն ասեմ, որ այս հաճախորդի դեպքում մենք հաճախ էինք հանդիպում նմանատիպ խնդիրների, և շատ ուրախ եմ, որ օգտագործելով իմ բրենդի բազաները, ես չեմ հանդիպել այս անգամ նմանատիպ խնդիրների, այսինքն Nunail բրենդի բազայով ծածկել ենք եղունգը և հիմա հեռացնում եմ նախկին նյութը ու տեսնում եմ, որ ոչ մի տեղ ածլոյկաներ, շերտազատումներ չկան։ Այդ փաստը ինձ շատ է ուրախացնում, քանի որ այս հաճախորդի եղունգների դեպքում մենք հաճախ էինք հանդիպում նման խնդրի, և բազմիցս փորձել եմ տարբեր բրենդերի, տարբեր ֆիրմաների նյութեր, որպեսզի տեսնեմ, թե որը կլինի ոսկե միջինը, որը իդեալական կպահպանվի այս եղունգների վրա։ Այսօր ևս աշխատելու եմ Nunail բրենդի բազայով, որովհետև արդեն իսկ տեսա, որ համապատասխանում է այս եղունգի տեսակի համար։ Nunail բրենդի բազաները ունիվերսալ են, կաուչուկային և գելի հիմքի վրա պատրաստված, որը ձեզ թույլ կտա նաև հենց նույն բազայով էլ ամրացնել եղունգները։ Ամենավտանգավոր թունավորտ 11 կոմպոնենտներ իր մեջ չի պարունակում և շատ բարձր թթվայնություն էլ չունի, որը նույնպես թույլ է տալիս, որ իրավունք ունենանք ամրացնել եղունգները հաստ շերտով ծածկել եղունգի վրա։ Եթե բազայի թթվայնությունը բարձր է լինում, ապա ասեմ, որ դուք իրավունք չունեք նմանատիպ բազայով ծածկել եղունգները հաստ շերտով, ամրացման և հարթեցման շերտով, որովհետև այդպիսով դուք ուղղակի քայքայում եք եղունգի շերտերը։ Եթե անգամ առաջին հայացքից չնկատեք եղունգի վրա որևիցե փոփոխություն, ապա ասեմ, որ ժամանակի ընթացքում հաճախորդը կդառնա ալերգիկ նմանատիպ նյութերի նկատմամբ։ Այդ իսկ պատճառով Nunail բրենդի նյութերը 11 free են, որը նշանակում է, որ իր մեջ արդեն իսկ ասացի պակասում են 11 տեսակի թունավոր կոմպոնենտներ, այսինքն մեր նյութերը թույլատրելի են հղիներին և ալերգիկներին։ Այս մասին և առհասարակ նյութերի թթվայնության մասին առանձին հոլովակ կպատրաստեմ, որպեսզի ձեզ համար ավելի պարզ լինի և նյութերի ընտրություն կատարելիս ձեզ համար ավելի հեշտ լինի կողմնորոշվեք, թե ինչ է անհրաժեշտ ձեռք բերել, ինչ ոչ, որպեսզի չթունավորեք և ձեզ և ձեր հաճախորդներին։ Չէ՞ որ այդ փոշին դուք առավոտից երեկո ընդունում եք մի քանի հաճախորդ ու շնչում եք ինքներդ և նյութերի հոտերը և փոշինները, ու այդ ամենը նստվածք է տալիս մեր թոքերում։ Այդ իսկ պատճառով պետք չէ խնայել և ձեռք բերել ամենաէժանակի նյութեր, որոնք շատ հաճախ եմ հանդիպում և ուղղակի ապշում եմ, որ մասնագետը նախընտրում է ձեռք բերել էժանագին նյութեր և ի նկատի չի ունենում, որ եթե եղունգի վրա լավ մնում է, դա դեռ չի նշանակում, որ նյութի որակը բարձր է և լավն է։ Դրանք հիմնականում էժանագին նյութերի մասին է խոսքը, պարունակում են տոքսիկ նյութեր։
Նախկինյութը հեռացրել ենք, արդեն անցել ենք խարտոցի օգնությամբ յոնգների ձևավորմանը, յոնգները դարձնում ենք օվալաձև, այս յոնգների դեպքում, երբ որ մենք անում ենք քառակուսաձև, ճիշտ է, շատ գեղեցիկ են դիտվում, քանի որ բնական յոնգի մարմինը ինչպես ինքներդ եք տեսնում, շատ գեղեցիկ է, սակայն կրելու ընթացքում շատ են առաջանում հենց անկյունների հատվածում շերտազատումներ, այդ իսկ պատճառով այս հաճախորդի դեպքում մենք իդեալական ենք գտել օվալաձև ֆորմաները։ Եղունգների եզրերը խարտում եմ 100 գրիտով, քանի որ հարկավոր է արագ աշխատել, ինչպես նաև եղունգի վրա, նախկին նյութից հաստ շերտով, ինչպես ինքներդ եք տեսնում, մնացել է։ Չենք մոռանում մակերեսը մշակել։ Երբ որ մակերեսը մշակում ենք, հետագայում ավելի արագ է ստացվում ինքնահարթեցման պրոցեսը։ Եվ նաև մեզ անհրաժեշտ է նախապես նյութն էլ հարթ հեռացնել, որպեսզի այս խարտոցով աշխատելու ընթացքն էլ արագ ստացվի, իսկ հոլովակի սկզբում դուք տեսաք ես ինչով հեռացրեցի վրայի նախկին նյութը, որպեսզի իմ աշխատանքի ժամանակահատվածը ավելի կրճատվի։ Իսկ եթե մենք արագ ենք աշխատում, բնականաբար ունենում ենք ժամանակ ավելի շատ հաճախորդի սպասարկելու համար։ Սկսում եմ արդեն կուտիկուլայի մաքրման գործընթացը, որի համար միշտ պարտադիր նախ եւ առաջ փուշերի օգնությամբ բացում եմ կուտիկուլաները, այսինքն գրպանիկ եմ առաջացնում, որտեղ մեր արմազե գլխիկը հեշտությամբ կաշխատի։ Հայալեզու օնլայն մատնահարդարման դասընթացների առաջատար Նունե Նեյլմայստեր։ Ցանկանում ես սովորել մատնահարդարում օնլայն կամ առկա տարբերակով, ստանալ հսկայական գիտելիքների պաշար և փաստաթուղթ եռալեզու, ապա քեզ սիրով հրավիրում եմ մասնակցելու իմ դասընթացներին վեբինարային կամ տեսազանգով բազային կուրսեր կամ այցելելով իմ սրահ, որը գտնվում է Գյումրիում։ Կարող եք դիմել Հայաստանի Հանրապետության տարածքից կամ նրա սահմաններից դուրս ցանկացած երկրից։ Մանրամասների համար գտնում ենք Instagram-ում և Facebook-ում Նունե Նեյլմայստեր։ Այստեղ մի փոքր գովազդային ընդմիջում ունեինք և հիմա շարունակում ենք մեր աշխատանքը։ Արդեն գրպանիկներն առաջացրել ենք և սկսում եմ մաքրել կուտիկուլայի տակ, դուրս բերել մեռած մաշկը, զգուշորեն հենց կրկին Նունե Նեյլ բրենդի ալմազե գլխիկներով, որոնք 2 մմ-անոց են և կապույտ նշումով։ Այս ֆորման ինձ համար իդեալական է, այդ իսկ պատճառով ես առաջարկում եմ իմ ուսանողներին և հաճախորդներին ևս։ Սա ամենաունիվերսալ ֆրիզաններ են, որոնք աշխատում են շատ արագ, մաքուր ու կոկիկ, և վերջում էլ ստացվում է իդեալական արդյունք, որը հիմա ինքներդ կտեսնեք։ Միայն տեսեք, թե ինչպես շատ արագ դուրս է բերում կուտիկուլայի տակից մեռած մաշկը։ Եթե ձեր գործիքները և նյութերը լավն են, ապա ասեմ, որ ձեր աշխատանքը նույնպես ստացվելու է շատ լավը ու շատ արագ, որովհետև հիմա ես հատկապես իմ նյութերը ստեղծելու ժամանակ կամ պարագաները մատնարդարման ստեղծելու ժամանակ մտածում եմ այն մասին, թե ինչ կարելի է անել, որ ավելի արագ ստացվի մեր աշխատանքը, քանի որ բազմիցս շեշտել եմ, որ բավականին բարդ աշխատանք է մատնահարդարման գործը, որովհետև մենք երկար ժամանակ նստում ենք նույն դիրքում, որը ազդում է մեր ողնաշարի վրա, երկար ժամանակ նայում ենք մի կետի, որը ազդում է մեր տեսողության վրա, սնչում ենք այս նյութերի փոշիները, հոտերը, որոնք կազդեն հետագայում նաև մեր թոքերի, շնչառության և այլն նմանատիպ խնդիրներ կարող են առաջացնել, և այդ իսկ պատճառով Նունե Նեյլ բրենդի ցանկացած նյութը պարագա ավելի արագ աշխատելու համար են, որպեսզի ավելի արագ ստացվի մեր աշխատանքը։ Այսօրվա մեր վիդեոյի մեջ դուք տեսնելու եք, թե ես ինչպես եմ յոնգները ամրացնում Նունե Նեյլ բրենդի գելերով, ամրացման գելերի մասին է խոսքը, և կտեսնեք, թե որքան է արագացնում այն մեր աշխատանքը։ Անգամ հենց այս հաճախորդուին շատ զարմացավ, թե ինչպես այսքան արագ ստացվեց այսօրվա մեր աշխատանքը, չնայած նրան, որ ես առհասարակ արագ աշխատող եմ, իմ ձեռքը բավականին
արագ է պրակտիկայի արդյունքում, ավելի արագ եմ աշխատում, սակայն կարելի է նաև մեզ թույլ տալ, ձեռք բերել այնպիսի նյութեր, որոնք էլ ավելի կարագացնեն մեր ձեռքը, մեր աշխատանքը, հատկապես հիմա, որ հիմա դեկտեմբեր ամիսն է, ես այս հոլովակը տեղադրում եմ, առջևում ամանոր է, նոր տարի է, և վստահ եմ, որ բոլորիս մոտ հաճախորդների տեղատարապ է, մեզ անհրաժեշտ է շատ արագ աշխատել, թեկուզ ամեն աշխատանքից որ 10-15 րոպե էլ կրճատվի, մեզ համար հսկայական ժամանակահատված է։ Եթե ցանկանում ենք ձեռք բերել Nunail Brand-ի ապրանքանիշերից, ապա Instagram-ում եւ Facebook-ում գտնում ենք Nunail Brand։ Տարասխալներով մի գրեք, որովհետեւ եթե անգամ մեկ տարր փոխվում է, հաստատ չեք կարողանա գտնել էջերը։ Կուտիկուլաները մշակեցինք, մաքրեցինք, կտրեցինք, ավելորդը հեռացրեցինք, հիմա հարկավոր է յուղազրկել բոլոր եղունգները, որի համար ես օգտագործում եմ բժշկական սպիրտ եւ անմազան ձեռոցիկ հենց Nunail Brand-ից։ Դե բնականաբար բժշկական սպիրտ կարող եք ձեռք բերել ցանկացած դեղատնից, իսկ անմազան ձեռոցիկները հենց Nunail Brand-ի էջերից Facebook-ում կամ Instagram-ում։ Երբ որ յուղները արդեն իսկ չոր են, միանգամից անցնում ենք բազայով ծածկելու գործընթացին եւ բարակ շերտով են բազա անելու, որովհետեւ հիմա ամրացման գելով ենք կատարելու հարթեցման պրոցեսը։ Սա Nunail Brand-ի կաուչուկային բազաներն են։ Առաջին շերտը պարտադիր անում ենք կաուչուկային, որպիսի ամուր նյութի եւ փափուկ յեղունգի արանքում ունենանք ռեզինանման կաուչուկային բազա։ Կարող եք օգտվել հենց Nunail Brand-ից, որը կապահովի ձեր իդեալական աշխատանքը։ Քանի որ հիմա շատ բարակ շերտով ենք անելու կաուչուկային բազան, կարող ենք մեզ թույլ տալ միանգամից 5 մատի եղունգի վրա աշխատել եւ ուղարկել լամպ։ Այն բարակ է, ոչ մի կողմ չի կարող ծորալ եւ խանգարել մեր աշխատանքին։ Բազայի շերտի տակ դուք նկատում եք ուրիշ գույն, տեսնում եք այդ փոքրիկ բեժային երանգը, մի անհանգստացեք, սա նախկին ամրացումներից մնացած գելի նուրբ շերտ է, որը առկա է այստեղ ամբողջությամբ չենք հեռացնում, որպիսի եղունգի բնական եղունգի մակերեսը չվնասենք։ Իսկ հիմա տեսեք թե Nunail Brand-ի ամրացման գելը, ինչքան պիգմենտավորված է եւ ինչ արագ է ծածկելու այդ պիգմենտը եւ չի երևալու։ Խնդրեմ տեսեք, կոդ 2-ի տակ գտնվող երանգը յուրահատուկ գույն է։ Միանգամից կսում ենք բարակ շերտով, ասեմ որ բազայի շերտը չորացված է։ Հիմա կսում ենք բարակ շերտով ամրացման գելը, երանգը ուղղակի յուրահատուկ է, կարելի օգտագործել օրինակ օմպրենելի ժամանակ, ֆրենչի ժամանակ կամ առհասարակ միատոն ծածկելու դեպքում, ինչ որ անելու ենք հիմա։ Առաջին բարակ
շերտը կսեցինք, որը դեռ թաց է եւ լամպում չորացված չէ, այնուհետեւ ավելացնում ենք կաթիլ եւ հենց սրվակի վրսնով ուղակի մի թեթև քաշում ենք դեպի ներքև եւ միայն տեսեք ինչ արագությամբ հենց ձեր աչքի առաջ այն հարթված է։ Տեսեք մակերեսը որքան հարթ է։ Այսինքն մենք 1 զարկով 3 նապաստակ սպանեցինք։ Հարթեցրեցինք եղունգների մակերեսը, ամրացրեցինք բնական եղունգը եւ միանգամից երանգն էլ պատրաստ է գույն։ Գույնով ծածկելու կարիք չունենք։ Իրավունք ունենք, կարող ենք սրա վրա գույնով ծածկել որևիցե, եթե ցանկանում ենք, բայց այս դեպքում մենք հենց այս գույնն ենք նախընտրել, որպեսզի ուրիշ գույնով չծածկենք։ Այսինքն այս պահին մեր եղունգները հարթեցված են, ամրացված են եւ գույնն էլ պատրաստ է, մեզ մնում է միայն տոպով ծածկել։ Եթե հաճախորդը կցանկանա, ապա երկրորդ շերտ էլ կարող եք անել որպես երանգ, եթե ոչ, ապա խնդրեմ եղունգը պատրաստ է։ Տեսնում եք անգամ նախկին գելի մնացած երանգը բացարձակապես չի երևում ու որքան արագ է ինքնուրույն հարթվում։ Այնպես որ ձեզ հրավիրում եմ մեր Edge-եր, Nunail Brand-ի Edge-երը Facebook-ում եւ Instagram-ում ձեռք բերելու Nunail Brand-ի պարագաներից։ Ձեզ պետք է եւս մեկ անգամ խնդրեմ, չնայած բազմիցս նշել եմ, որ վիդեոների տակ մի հարցրեք արժեքներ, ինչպես կարելի է գնումներ կատարել եւ այլն, չէ՞ որ մեկնաբանությունների բաժնում ոչ ոք ձեզ այդ ամենը չի կարող մանրամասնել։ Գտեք Instagram-ում եւ Facebook-ում, այնտեղ ուղեք ձեր հարցերը եւ կտեսնեք արժեքները եւ կարող եք կատարել գնումներ եւ բոլոր մանրամասները այնտեղ կարող եք ճշտել։ Չնայած նրան, որ հաճախորդուին նախընտրում է միատոն աշխատանքներ, սակայն այս անգամ ցանկացավ մի փոքր դիզայն ունենալ եղունգների վրա եւ մենք նկարում ենք սպիտակ սրտիկներ։ Իսկ այս կադրում ես հաճախորդու ուսեց զրուցում եմ, ցույց եմ տալիս մնացած ամրացման գելերը եւ տեսախցիկը միացված է մնացել, հետո մոնտաժանելու ժամանակ եմ նկատել եւ բարեբախտաբար միանգամից ցույց եմ տալիս մյուս գելերի գույները, չնայած որ առանձին հոլովակ անպայման կնվիրեմ եւ ձեզ ցույց կտամ, թե հիմիկվա մեր ամրացման գելերը ինչ երանգներ ունեն։ Եվ ասեմ, որ եթե շատ արագ միանաք մեր Instagram-յան եւ Facebook-յան էջերին, այնտեղ նույնպես կտեսնեք ֆոտոսեսիաների միջոցով եւ արժեքները եւ այն երանգները, որոնք այս պահին ունենք մեր ամրացման գելերի մեջ։ Ասեմ, որ ամենակարևոր երանգներից մեկը դա կաթնայինն է եւ երկու այսպիսի հրաշալի նուրբ երանգ։ Եղունգների դիզայնը, բոլոր աշխատանքները կատարված է, պատրաստ է ու հիմա եղունգները ծածկում ենք տոպի շերտով, դե իհարկե օգտագործում եմ Nunail բրենդի տոպերը, որոնք ոչ կպչուն են եւ խնայում են հսկայական ժամանակ։ Արդյունքում ստացվում է այսպիսի նուրբ աշխատանք, որը ավելի հաճելի է, աչք շոյող է իմ հաճախորդու համար։ Քան օրինակ նախորդ գույնը, որը մենք հերացրեցինք հաճախորդու եղունգների վրայից, իսկ հոլովակի վերջում տեղադրված են իմ սիրելի ուսանողուհիներից մի քանիսի դիպլոմներն ու սերտիֆիկատները։ Սիրելիներս, կհանդիպենք։